Արգելի պատգամավորներ, ինչպես եւ Վերնագրից երևում է, ներկայացվող ուրեմն փաստաթուղթը վերաբերվում է ԵԱՏՄ անդամ պետությունների ուրեմն աշխատողների կենսաթոշակային ապահովությանը եւ համաձայնագիրը ստորագրվել է 2019 թվականի դեկտեմբերի 20-ին Սանկտ Պետերբուրգում, ընդ որում համաձայնագրի կնքումը նախատեսված է հենց Եվրասիական տնտեսական միության մասին մայր պայմանագրով, որ 98-րդ հոդվածի համաձայն նախատեսում է նման կարգավորում, ինչով է դա պայմանավորված, գաղտնիք չէ, որ Եվրասիական ինտեգրման գործընթացների հիմնական ուղություններից մեկը դա ուրեմն աշխատուժի ազատ տեղաշարժը խոչընդոտող, հա, սահմանափակող այդ խոչընդոտների եւ արգելքների վերացումն է եւ որը իր մեջ ներառում է նաեւ ուրեմն ձեռք բերած, այսպես ասենք, կամ վաստակած կենսաթոշակային իրավունքները իրականացնելու հնարավորությունը անկախ բնակության վայրից։ Եվ այս առումով ներկայումս ԱՊՀ շրջանակներում կա համապատասխան կարգավորում, համաձայնագիր 92 թվականին դեռևս կնքված, որի հիմքում ընկած այսպես ասենք տարածքային սկզբունքը, ինչը նշանակում է, որ կենսաթոշակը նշանակում եւ վճարվում է այն երկրի օրենսդրության, որտեղ փաստացի բնակվում է քաղաքացին։ Սա հիմնականում այս մոտեցումը պայմանավորված է եղել ընդհանուր անցյալով, խորհրդային միության, հա, փլուզումից հետո ստեյության այլ ընտրակային մեխանիզմ չէր էլ կարող լինել, որովհետև կար ընդհանուր այդ անցյալ եւ քնդիր կար նաեւ այդ իրավունքները, այսպես ասենք, հա, փոխանցելի դարձնել, սակայն ժամանակի ընթացքում ազգային օրենսդրությամբ կատարված փոփոխությունները բերել են նրան, որ համաձայնագիր նստեյության չի գործում եւ մենք երևի թե վերջի պետություններից էինք, որ 17 թվականից սահմանեցինք, որ այլ երկրներում ձեռք բերված ստաժը չի հաշվարվում, որովհետև հաշվարվելով այն հանգամանքը, որ այստեղ նրանք վճարումներ չեն կատարում, Ռուսաստանում դա 2002 թվականից, Ղազախստանում ավելի վաղ ժամանակահատվածից է, կրկնում եմ, եւ սա պայմանավորված է ներպետական օրենսդրությամբ կատարված փոփոխությունների։ Եվ ահա, հաշվի առնելով այս իրողությունները, ուրեմն կնքվել է այս համաձայնագիրը, որը ըստ էության այլ սկզբունքների, այլ մոտեցումների ներքո է կարգավորում ԵԱՏՄ անդամ պետությունների, քաղաքացիների կենսաթոշակային ապահովությունը։ Ուրեմն մասնավորապես նախատեսվում է ըստ էության անցում կատարել համամասնական սկզբունքի, ի տարբերություն, հիշում եք, ԱՊՀ համաձայնագրի հիմքում դրված տարածքային սկզբունքի, անցում կատարել համամասնական սկզբունքի, ինչը նշանակում է, որ յուրաքանչյուր պետություն նշանակում եւ վճարում է կենսաթոշակի գումարը, ուրեմն այն ժամանակահատվածի համար, ուրեմն երբ որ անձը տվյալ պետությանը կատարել է վճարումներ անկախ բնակության վայրից, սա նշանակում է, որ օրինակ, եթե անձը 10 տարի աշխատել է Ռուսաստանի Դաշնությունում, 10 տարի աշխատել է Բելարուսում եւ եւս 10 տարի Հայաստանի Հանրապետությունում եւ նա կենսաթոշակային տարիքի հասնելուց հետո բնակություն է հաստատում Բելարուսում, ապա Հայաստանի Հանրապետությունը իր մոտ աշխատած 10 տարիների համար կենսաթոշակը, դրան համամասնորեն նշանակված կենսաթոշակը, կփոխանցի Բելարուսի Հանրապետությունում բնակվող մեր քաղաքացիներին, կամ եթե մի քիչ էլ այսպես մասնագիտական լեզվով ասեմ, նախատեսվում է կենսաթոշակների արտահանում ԵԱՏՄ ուրեմն շրջանակներում։ Այս համաձայնագիրը տարածվում է աշխատանքային կենսաթոշակների վրա, սա զինվորական կենսաթոշակների վրա ըստ էության չի տարածվում, հա, եւ նաեւ հաշվի են առնված մեր կուտակային բաղադրիչի ուրեմն առանձնահատկությունները եւ բացառությունը, այսպես ասած, հենց համաձայնագրով նախատեսված, որ մեր երկրում նշանակված կուտակային կենսաթոշակը մեր երկրի օրենսդրության համաձայն է, հա, նշանակում եւ վճարում, սա կրկնում եմ, մեր ներպետական օրենսդրության առանձնահատկություններից բխող դրույթ է։ Նու, եթե խոսենք համաձայնագրի հիմքում, այսպես ասած, ընդհանուր սկզբունքների մասին, ապա կարելի է ձևակերպել մեկ նախադասությամբ, այսպես, հավասար հնարավորություններ, հավասար իրավունքներ, հավասար պարտականություններ բոլոր երկրի քաղաքացիների համար, անկախ այն հանգամանքից, թե որ երկրում է ուրեմն աշխատում այդ քաղաքացին։ Սա նշանակում է, որ ուրեմն չեն կարող լինել կախված քաղաքացիությունից, տարբերակված չեն կարող լինել կողմերի քաղաքացիների ուրեմն
կենսաթոշակային իրավունք ձևավորող վճարները, այսինքն հնարավոր չի ունենալ մի այնպիսի իրավիճակ, որ կախված երկրի քաղաքացիությունից սահմանվի սոցիալական վճարների կամ Հայաստանի Հանրապետության դեպքում եկամտային հարկի տարբերակված ուրեմն դրույքաչափ, և սրան զուգահեռ նաև բնականաբար չեն կարող նաև իրավունքների առումով որևէ տարբերակում դրվել, այսինքն կախված են հանգամանքից, թե որ երկրի տարածքում է բնակվում անձը, չի կարող հանգեցնել նրան, որպիսի դադարեցվի ուրեմն այդ անձի կենսաթոշակը։ Փաստորեն էլի կրկնվեմ, թերևս սա նախատեսում է, որ յուրաքանչյուր պետություն, ուրեմն անձի կենսաթոշակը ձևավորվում է ուրեմն այն պետության նշանակած կենսաթոշակներից, եթե կարելի է այսպես ասել, որտեղ աշխատել է անձը կամ որ պետությանը, որ կատարել է, այսպես ասենք, վճարումներ, ընդ որում հստակ սահմանված են այն գումարները, որոնք արտահանվելու են, ուրեմն մասնավորապես մեր պարագայում արտահանում չի իրականացվելու աշխատանքային կենսաթոշակի, այսպես ասենք, հիմնական կենսաթոշակի մասը, նշեմ, որ մեր կենսաթոշակը բաղկացած է երկու մասից, հիմնական կենսաթոշակ գումարած աշխատանքային մաս, և ահա հստակ այս համաձայնագրով սահմանվում է, որ այդ հիմնական կենսաթոշակը և հաշմանդամության խմբերից կախված տրվող հավելումը ըստ էության չի արտահանվելու, սրանք ըստ էության ընկալվում են գումարներ, որոնք տրվում են բնակության հիմքով, այսինքն ըստ էության Հայաստանի Հանրապետությունում տվյալ դեպքում, եթե նայենք, հա, Հայաստանի Հանրապետությունում բնակվելու հիմքով է, և եթե անձը բնակվում է այլ պետությունում, ապա այդ գումարները չեն վճարում, ընդ որում նույն մոտեցումը նաև արձանագրված է մեր բոլոր մյուս գործընկերների մոտ, հստակ սահմանված են այն գումարները, որոնք ուրեմն չեն արտահանվելու։ Ուրեմն կարգավորվում են նաև փոխադարձ, հա, տեղեկատվության փոխանակության հետ կապված հարցերը, հաշմանդամության սահմանման հետ կապված հարցերը, ընդ որում հնարավորինս ուրեմն ազատականացվում են ընթացակարգերը այն իմաստով, որ որևէ պետության իրավասում առնին ներկայացված դիմումը համարվում է նաև իր մյուս պետության, այն պետության իրավասում առնին ներկայացված դիմում, որտեղից ակնկալում է, որ քաղաքացին ստանա իր ուրեմն կենսաթոշակը, այսինքն տվյալ դեպքում իրական կյանքում սա նշանակում է, որ այն նշած 10 տարի ամեն պետությունում աշխատող անձը Հայաստանի Հանրապետությունից կենսաթոշակ ստանալու համար այլևս կարիք չի ունենա գա Հայաստանի Հանրապետություն և այստեղ ներկայացնի համապատասխան դիմումը, այլ կդիմի, դիմումը կներկայացնի իր փաստացի բնակության վայրի համապատասխան իրավասում արմին, և այդ դիմում այդ տեղեկատվությունը կփոխանցվի մեզ որպես որոշում ընդունող կողմ, կամ նույն այդ սկզբունքի հետ մոտեցումը կգործի նաև ուրեմն այն դեպքում, երբ որ այլ երկրի քաղաքացին է, հա, ենթադրենք բնակվում Հայաստանի Հանրապետությունում և այդտեղից ուրեմն ստանում կենսաթոշակ, և էլի իրական կյանքում ինչ է սա նշանակում, իրական կյանքում սա նշանակում է, որ արտերկրում բնակվող մեր ուրեմն հայրենակիցները բազմաթիվ, գաղտնիք չի, որ այդպեսի խավ, հետագայում հնարավորություն կունենան բնակվելով Հայաստանի Հանրապետությունում ստանալ օրինակ Ռուսաստանի Դաշնությունում ուրեմն նրանց նշանակված Ռուսաստանի Դաշնության կողմից ֆինանսավորվող կենսաթոշակը, և մի վերջին առանձնահատկությունը, որ այս համաձայնագրով նախատեսված պայմաններով և կարգով կենսաթոշակը նշանակում և վճարվում է համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց հետո ընկած ժամանակահատվածի աշխատանքային ստաժի համար, այսինքն նախկին ժամանակահատվածի համար խորհրդային միության ժամանակահատվածի աշխատանքային ստաժի համար շարունակելու է գործեր 92 թվականի, հա, այն նշած ՍԱՊՀ շրջանակներում կնքված ուրեմն համաձայնագիրը, ինչը նշանակում է, որ կենսաթոշակը վճարվելու է այս ժամանակահատվածի համար ըստ բնակության վայրի, այն երկրի օրենսդրությամբ, որտեղ անձը փաստացի ուրեմն բնակվում է, իսկ սրանից հետո ձեռք բերած աշխատանքային ստաժի համար կենսաթոշակը կվճարվի այն կանոններով, այն պայմաններով, ինչ պայմաններով, որ նկարագրված է ուրեմն այստեղ։ Շնորհակալություն, եթե